Իսկ այժմ մեր հյուրն է Արև Պետրոսյանը, որն էլ պիտի զրուցենք իր լիբանանյան ցուցահանդեսին մասին։ Բարև Արև։ Բարև։ Իմ ծաղիկները նահատակներուն անհատական ցուցահանդեսով, որով նվիրած էիր հայկական ցեղասպանության նահատակներուն, լայն դռները եւ գարմիր կորկով մուտք գործեցիր արվեստի աշխարհ։ Այո։ Ինչպես պատահեցավ ներքին հարթարանք է, ձևավորումները արվեստի այս յուրահատուկ աշխարհ անցումը։ Անկեղծ ասած, տարիներ շարունակ փորձեի գոր հարմար գտնել եւ տարբերակներ գտնել, որպիսի մոտենամ դեպի այն արվեստը, որ սրտով կցանկանայի, եւ նորություն էի ուզում տեսնել թե արվեստի մեջ, թե իմ զգացական պատկերացումների մեջ, եւ դրա համար կարողացա իմի բերել 10 տարվա աշխատանքներս եւ առաջին անգամ հանդես գալ 2005 թվականին հենց այդ ցուցահանդեսով։ Շատ լավ։ Ինչ դվյալներ, ինչ հույզեր, ինչ սկացումներ պետք են, որպեսզի արվեստագիտուհին իսկապես կարողանա զանոնք օգտագործելով իր ամբողջ ներաշխարը ձևավորել, գունավորել եւ քույներու կիզերու մեջ են ներգայացնել հանրության։ Ես կարծում եմ, որ առաջին հերթին արվեստագետը պիտի ինքն իրեն շատ մաքուր պահի եւ շատ պարզ լինի եւ կարողանա հստակորեն զգալ կյանքը, շրջապատը, բնությունը, արվեստը եւ փոխանցողը լինի այն զգացական աշխարհի, փոխանցողը լինի ներքնաշխարհով դեպի նյութ եւ կարողանա իր արվեստով ոչ միայն գեղեցկացնի, այսինքն մարդուն, որը նայում է, այլ նաև բարձր տրամադրություն նվիրի եւ շքեղություն, եւ կարծում եմ, որ այս ամենը պիտի շատ դրական լինի։ Դունի պրև հանցնարու արվեստագիտուհի գխորիս, որ քուշուրջդ արձանագրված անարդարությունները, անհավասարությունը, դանչանքն ու դարաբանքը, որ այսօր մարդկային աշխարհի մեջ շատ սովորական դարձած են, քեզալ գմտահոգեն եւ գխորովեցնեն, եւ անոնք արդեն գարդացոլան կուկորձերուտ մեջ։ Շատ ինձ մտահոգեն, բայց ես կարծում եմ, որ չեմ կարող թույլ տալ ինձ գեղեցիկի մեջ տխրություն մտցնել։ Դրա համար ես փորձում եմ կյանքում պայքարել այդ դժվարությունների դեմ, բայց արվեստի մեջ ուրախություն պարգևել մարդկանց։ Շատ լավ։ Որքան դժվար է կամ ինչ պատասխանատվություն կենտատրե արվեստի այս բնակավարի մեջ, այս բարեկային կեղանգարտության մեջ յուրահատուկ եւ որոշակի առանցին ուղի բանալ, ինչ որ եկու բարակատ օրգանական ապակիներու վրա գծելու։ Անկեղծ ասած, քանի դեռ ճանապարհը շատ մեծ էր, մինչ իմ սկսել այս արվեստը, կարծեմ, թե շատ մեծ ճանապարհ ունեմ նաեւ անցնելու դեպի հստակեցում եւ հաստատեցում այս ուղու եւ ճանապարհի։ Համենայն դեպս Հայաստանի մեջ արդեն դիմել են որոշ կազմակերպությունների, որոնք պիտի հստակեցնեն այս ուղությունը եւ հաստատեն որպես նորություն, եւ այնուհետ պիտի փորձեմ զարգացնել եւ երաչափ սարքել իմ նկարչությունը, որի ցանկությունը արդեն ունեմ։ Լավ, ինչ որ դեսանետը դիտեցինք հստակ էր եւ ագենտիրները որոշ կաղապար մստացան, ուզենք կուպերնետ լսել։ Ինչ է քու ոճդ, ինչպես կներգայացնես քու ոճդ։ Չեմ կարող անունը ասել, բայց համենայն դեպս սա, ինչպես արդեն նշվեց, սա հոգու թափանցիկությունն է, կյանքի ճոխությունը եւ գեղեցկությունը եւ փայլը, եւ ինչպես որ ես կուզեմ մարդկանց մեջ, մարդկանց կյանք մտնի լույս եւ փայլ։ Շատ լավ։ Բայց Արև, գխորիս, որ այսօրվան իրականությունը բոլորովին տարբեր է, նյութական է աշխարհը, նյութաբաշտ է արդատրողականությունը, այս բոլորի մեջ ինչպես կգտնես այդ լույսը, թափանցիկությունը եւ կբարդատրես տուն քեզի բոլորին վրա։ Հարցը նաեւ, որ ես չեմ պարտադրում իմ նկարչությունը, ես հրամցնում եմ իմ նկարչությունը, եւ կարծում եմ, եթե մարդը պակաս ունի գեղեցկության եւ շքեղության եւ փայլի, կարծում եմ, որ գոնե ինձանից մի մասնիկ պիտի մեծ ցանկություն ունենա ունենալու իր տանը կամ իր մեջ, կամ իմ աչքերում, այսինքն աչքերով տանելու իր հետ, որպեսի ավելի լայն եւ ընդարձակ դերեկություն եւ դպավորություն ունենան քու գործերուտ մասին։ Գարժի մեր ընտիրներուն հիշեցնել, որ ներկա գտնվին անպայման վաղը չմիշտ 5-7-3 Համասկայինի լույսի Տուտունջան ցուցասրահ դեսնելու, ընդելանալու եւ մտերմանալու
քո գործերուտեց։ Շնորհակալություն իրականում քեզի։ Այո, շատ շնորհակալ եմ, խոստանում եմ, որ հանդիպումը պիտի շատ հաճելի լինի եւ պիտի որ ուրախ լինեն բոլորը, ովքեր որ կգան։ Շնորհակալություն, Արև Պետրոսյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն։ Ստեսին։ Հարգելի ակնդիրներ, ինչպես լսեցիք Արև Պետրոսյանը, վաղը չմիշտ որ 5-7 երեկոյան Համասկայինի լույսի Տյունջյան ցուցասրահի մեջ յուրահատուկ ցուցանտեսմը բիդի գազմագերբվի։ Լավ գլավոր բոլորս հոնուղվինք և թիդենք այս քեղեցիկ և սկանջելի գործերը։ Մինչ այդ, մենք վաղը հետ միջորեն ժամը 4:30-ին կհանդիպինք։ Ցտեսություն։